Eu acho que Rússia Azerbaijan-ը կանառաջին Բախումը սկսված է։ Ռուսաստանի Դաշնության գեներալները հայտարարել են, որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի պետական սահմաններին կան անճշտություններ սահմանագծման վերաբերյալ եւ Ռուսաստանի Դաշնության տարածքները այն չեն, ինչ որ ներկայացված է այդ գծում, այսինքն ռուսները պահանջում են Ադրբեջանից ավելին և պահանջում են մի որոշ հատվածներ, որոնք այժմ բնակեցված են ադրբեջանցներով։ Ինչ են ուզում սրանով իրականացնել ռուսները, այսինքն սպառնում են, որ Ադրբեջանը կամ պետքա դառնա իրենց կամակատարը և ենթարկվի Ռուսաստանի Դաշնությանը և ապրի այնպես, ինչպես ապրում է հիմա, կամ հակառակ պարագայում Ռուսաստանը կարող է հարցը լուծել ուժային միջոցով, ինչպես որ արեց վրացիների հետ և այժմ էլ ինչպես որ անում է ուկրաինացիների հետ, նույն ճակատագրին կարող են արժանանալ նաև ադրբեջանցները։ Ռուսաստանը բազմիցս ունեցել է հնարավորություն Ադրբեջանին ապտակներ հասցնելու և հենց Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը թույլ է տվել սխալներ, կրակոցներ ա եղել և այսինքն Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը ուներ այդ հնարավորությունը Ադրբեջանին պատժելու։ Չեն պատժել, որովհետև կար պայմանավորվածություն, կային հստակեցված բաներ, որ Ադրբեջանը պետք է անի չպատժվելու դիմաց։ Ռուսաստանին հնազանդվելու այդ բոլոր կանոնները Ռուսաստանը ներկայացրել է Ադրբեջանին, Ադրբեջանը համաձայնվել է և փոխադարձ ըմբռնում է տեղի ունեցել և Լեռնային Ղարաբաղում միակ տուժող կողմը եղել է հայկական կողմը, որ Ադրբեջանը կրակել է ռուսական կողմը, աչք է փակել այդ կրակոցների վրա և ստեղծվել է մի քաոսային իրավիճակ, որ տեղում կան խաղաղապահներ, բայց խաղաղապահները տեղում չեն, սա Ռուսաստանին իհարկե հեղինակազրկեց, չնայած նրան, որ հեղինակություն էլ չունի այս պետությունը, և այսօրվա Ռուսաստանը Պուտինի գլխավորությամբ հարյուրավոր տարիներով հետ է մնում աշխարից, և աշխարը զարգանում է, իրենք պատերազմելով իրենց պետությունը հետ են պահում զարգացող աշխարից, իհարկե զարգանալի նկատի ունենք տնտեսությամբ, գիտությամբ, այլ ոչ թե նոր բարքերով, ինչը որ մտցնում է Եվրոպան և Ամերիկան իրենց մշակույթի և ապրելակերպի մեջ, խոսքը ԼԳԲՏ համայնքի այսպես կոչված զարգացումն է, նրանց զիջումների գնալն է և նրանց փառաբանելն է, և Սպիտակտանը 3 տեղի է ունեցել միջոցառում, որտեղ որ մասնակցել են նաև այս համայնքի ներկայացուցիչները և լուսանկարվել են նախագահ Ջո Բայդենի հետ, ինչը որ մենք համարում ենք խայտառակ իրավիճակ, և աշխարը պետքա ուղղակի նման քարոզ չանի, որովհետև դա առաջին հերթին հարիշ չէ քրիստոնեությանը։ Եվրոպան և Ամերիկան քրիստոնյաներ են, և այս ամեն ինչը ուղղակի աստվածաշնչին դեմ է։ Այդ մարդիկ, ովքեր որ այդ համայնքի անդամներ են, և իրենք քարոզում են, որ երեխաները մեծանան, դառնան իրենց նման, պետքա դատապարտվեն քրեական ազատազրկման, և այս ամեն ինչ պետքա լինի ոչ միայն Հայաստանում, այլ նաև Հայաստանի սահմաններից դուրս, և սա որևէ կերպ նրանց իրավունքների խախտում չէ, այլ մեր ապագայի ապահովագրություն է։ Աղետալի դեպք է տեղի ունեցել Ադրբեջանում։ Սումգայիթ քաղաքում պայթել է քաղաքի քիմիական գործարանը, որի հետևանքով քաղաքի օդը աղտոտվել է և կան թունավորումներ և կան պայթյունի հետևանքով զոհեր։ Հիշեցնենք, որ քաղաքը գտնվում է Բաքվին կից և ժամանակին այս քաղաքի հետ կան հիշողություններ ծանր, այս քաղաքում սպանվեցին հազարավոր հայեր և արտաքսվեցին այս քաղաքի հայերը ադրբեջանցների կողմից, որից հետո սկսեց Լեռնային Ղարաբաղի ազատագրման պրոցեսը, որովհետև Ադրբեջանը անցել էր ցեղասպան գործողությունների։ Լեռնային Ղարաբաղում գտնվող երկի այսօրվա հայերը ևս նման վտանգի տակ են, և որևէ մեկը չի կարող նրանց հակառակը պնդել, որ մնալով
այդ տարածքում եւ Ադրբեջանի մոտ թողնելով, այսինքն ռուս Ղարաբաղը եթե գնա, ուրեմն Ադրբեջանի հետ իրենք բնականաբար չեն կարող ապրել։ Պատմությունը ցույց է տվել, որ եղել են ջարդեր տարբեր քաղաքներում ադրբեջանական եւ Ադրբեջանը կրում է Թուրքիայի ցեղասպան ոչռագործ քաղաքականություն եւ նման դեպքերում ուղղակի մենք պետքա մեզ համար մեր հողի վրա ապրենք, որևէ առնչություն չփորձենք ունենալ նման ազգերի հետ։ Խաղաղություն Ադրբեջանի հետ անհնարին է, քանի դեռ Ադրբեջանում նախագահում է մի մարդ, ով որ ապելություն է սերմանում հայերի նկատմամբ, սա է իրական փաստը եւ վերջ։ Իսկ ինչ վերաբերվում է սրանց քիմիական գործարանի պայթելուն, հետևանքները իհարկե բավականին ծանր են, զոհեր, վիրավորներ քաղաքի թունավորում, բայց այս ամենը իհարկե դեռևս սկզբնական շրջանում այդ պայթյունների հետևանքով հիմնականում առաջիկայում քաղաքներում առաջանում է մեծ խնդիրներ, հիվանդություններ են ձեռք բերում մարդիկ եւ ուղղակի այս ամենիչը շուտով կպատահի նաեւ ադրբեջանցների հետ։ Ադրբեջանը այսօր էլ կրակել էր երասխի ուղղությամբ, երասխի մեր հայկական դիրքերի ուղղությամբ, խաղաղ բնակիչների ուղղությամբ եւ երկու հնդիկներ էին տուժել կրակոցից, նրանք վիրահատվել էին և այժմ էլ գտնվում են բժիշկների վերահսկողության տակ։ Ինչ է ուզում Ադրբեջանը երասխից, ինչ է ուզում Ադրբեջանը ընդհանուր առմամբ Հայաստանից, երբ խոսքը գնում է խաղաղության պայմանագրի մասին ու Ադրբեջանը կրակում է հայերի վրա, սպանում է հայ զինվոր կամ փորձում է դա անել, մենք չենք կարծում, որ պետք է գնալ ու նստել շարունակել խաղաղության պայմանագիր քննարկել։ Մենք կարծում ենք, որ պետք է Ադրբեջանին մի քանի անգամ լավ դաս տալ եւ եթե կրակում է, դա պետք է մեզ համար լինի առիթ հակահարված այնքան ուժեղ հասցնել, որ Ադրբեջանը այլևս երկրորդ անգամ չմտածի կրակելու մասին։ Սա պետք է լինի Հայաստանի գլխավոր նպատակը՝ վախեցնել թշնամուն եւ այս խեղճացած վիճակից գոնե պետք է դուրս գանք, որպեսզի կարողանանք երկիրը ապահովել անվտանգությամբ։ Հակառակ պարագայում Ադրբեջանը միշտ էլ կրակելու է եւ միշտ էլ ունենալու ենք թե զոհեր եւ թե Ադրբեջանը ունենալու է առաջխաղացում եւ տարածքային նոր նվաճումներ Հայաստանի նկատմամբ։ Սա չենք ուզում, ուրեմն պետք է պատրաստվենք Ադրբեջանին պատժիչ հակահարված տալուն։ Ինչը որ կարծում ենք բավականին ճիշտ որոշում կլինի պաշտպանության նախարարության կողմից, հրահանգեն զինվորներին, եթե Ադրբեջանը կրակում է, ապա հակահարցակում հակահարված պետքա տրվի ամենաբարձր եւ ամենախիստ մակարդակի վրա։